Երկից Եվա Կամրյանու նրակինը Քրիստինան այսօրերին գտնվում են Ֆրանսիայում։ Երկիչի կինը Instagram-ի դեպի story հատվածում ամուսնու մասնակցությամբ զվարճալի տեսանյութ է հրապարակել։ Ուտելուց չենք բողոքում տեսանյութից գրել է Քրիստինան։ Հիշեցնենք, որ զույգն ամուսնացել է 2021 թվականի դեկտեմբերի 8-ին։ Երկիչը կնոջը երկեր նվիրել հարսանեկան խնջույքի ընթացքում։ Երկը ներկայացնում էր զույգի սիրո պատմությունը։ Հայտնի է, որ Սևակը երբեք չի սիրել խոսել իր անձնական կյանքի մասին։ Սակայն իր հարցը զրուցնեց մեկում Սևակը խոսել էր ապագա կնոջ մասին, նշելով, որ նա իր էներգետիկայով է գրավել իրեն։ Այն հարցին, ինչպիսին պետք է լինի Սևակի կինը, Երկիչը պատասխանել էր. «Մարդ պետք է ունենա բնավորություն, ազնվություն, հետաքրքրություն, ներսի փայլ. ամենաշատը էներգիան պետք է քեզ հոգեհարազատ լինի», ասել էր Երկիչը։